Կարծում եմ, որ այս հարցը ընդհանրական հարց է մեր դեմոկրատության շարժման հիմնական նպատակին վերաբերող եւ այն գործիքակազմի եւ ռազմավարական ու մարտավարական քայլերի իրականացման հարցն է։ Իմ պատասխանելուց հետո մենք պետք է խնդրենք, որ նաեւ պարոն Սաղաթելյանը այն որպես շարժման հիմնական կազմակերպիչ, ղեկավար լրացնի։ Ակնհայտ է, որ մենք չափազանց դժվար իրավիճակում ենք գտնվում, մեզ համար ցավ է ոչ միայն այն պարտությունը, որը որ կրել է հայ ժողովուրդը, Արցախը եւ նաեւ Հայաստանը իր սահմաններում եւ իր ներքին ներսում միասնության, համախմբման, ինքնիշխանության անկման, ցավ է նաև այն, որ այս երկրի իշխանությունները ոչ մի հետևություն չեն արել դրանից, ամբողջ պատերազմի պարտության ընթացքը, նահանջը խրախուսել են եւ խրախուսել են ոչ միայն պատերազմի ժամանակ, այլ նաև հիմա էլ խրախուսում են տարբեր խրախուսման միջոցներով եւ նաև հետևություններ չեն արել դրանից, գտնվելով Ադրբեջանի, Թուրքիայի, հրանց իշխանությունների ճնշման ներքո հայ ժողովրդին տանում են վերջնական ինքնիշխանության կորուստի եւ դա է պատճառը, որ մենք ընտրել ենք մեր շարժան համար կարգախոս ոչ Հայաստանի թուրքացմանը եւ ոչ Արցախի հայաթափմանը։ Ցավալին հենց այդ է։ Տեսեք, խելացի մարդիկ կամ իշխանությունները սովորում են ուրիշների սխալների վրա։ Մարդիկ նաև թույլ են տալիս, իրենք են թույլ տալիս սխալներ, կարող են մի քանի սխալներ թույլ տալ, այս իշխանությունները նաև դրա վրա չեն սովորում, ասել է թե իրենք ուրեմն միտումնավոր գնում են այդ քայլերի։ Հիմա այս շարժման հիմնական նպատակը հանրային ճնշումներն է։ Եվ այդ հանրային ճնշման ներքո մենք կարող ենք այս իշխանություններին կարող ենք մենք հեռացնել։ Կարծում եմ, որ այդ առումով մենք հասել ենք մի բնագծի, որտեղ որ մեր հիմնական ուժը հավաքագրել ենք եւ պետք է վճռականություն ցուցաբերել, որպեսզի մեր շուրջը ավելի մեծ համախմբում լինի, մեր այդ դիմադրության թափանիվը ավելի մեծ ուժով առաջ գնա, իսկ դա կայանում է նրանում, որ այս հրապարակում մեր համակիրներին մենք բացատրելու բան չունենք։ Բոլորդ գիտակիցեք, շատ դեպքերում մեզանից ավելի շատ եք հասկանում, թե ինչ պետք է անել։ Մեր հիմնական խնդիրը այն ժողովրդի մի մասի հետ աշխատելն է, որոնք որ մոլորված են, որոնք որ անտարբեր են այս խնդիրներին եւ որոնք որ դերևս չեն գիտակցում, թե այս իշխանությունները ինչ ողբերգություն են բերել այս ժողովրդի գլխին եւ ինչպիսի տեմպերով, ինչպիսի քայլերով են նրանք տանում մեզ թուրք-ադրբեջանական այսպես խապկանքի մեջ մտցնելու։ Եվ մենք պետք է մենք ողնաշարը ուղենք, աշխատանք տանենք ավելի մեծ հանրություն մեր շուրջը համախմբի, իսկ դուք ինքներդ տեսել եք, որ վերջին ժամանակահատվածում ավելանում են մարդիկ եւ մեր շարքերը ոչ միայն աստեղ են, մեր շարքերը լրացվում են ավելի գիտակից մասաներով, մտավորականներով, հայրենիքի նվիրյալներով, մեր շարքերում մարդիկ են, որոնք որ ողջունում են երթերի ժամանակ, շենքերից, պատուհաններից, պատշգամբներից, դա խոսում է նրա մասին, որ մենք այդ թափանիվը ավելացնում ենք։ Հանրային ճնշումն է այն միակ միջոցը, որ մենք այսօր պետք է իրականացնենք եւ հասնենք հաջողության։